Բարおպես պոստինֆունշորնակում է իր աշխատանքը Հայաստանի արջիվ ծառացած անվտանգային եւ սահմանային հազարգացումներից են այսօր ծրուցելու ենակ է դվելուցական կենտրոնի ղեկավար Տիգրան Աբրամյանի հետում եւ սիրով ողջունում ենք բարおպես։ Շնորհակալ ենք հայերեն նշանելու համար։ Պարոն Աբրամյան, փաստացի մի քանի Հայաստանի եւ Հայաստանի պետական սահմանին սենց ասենք մեգմ ասած հանգիստ չէ, եթե ճիշտ ասենք բախումներ են ռազմական և այս իրավիճակում մի քանի իդեպ ուղությամբ, հա, Գեղարքունիք, Սյունիք եւ Արարատ։ Եվ այս իրավիճակում մենք ռազմական դերատեսության ռեկավարենք փոխում։ Սա ճիշտ որոշում է, սա դրամաբանական որոշում է, թե ո՞չ։ Որևէ այլ իրականության մեջ բնականաբար դա չէր կարող օբյեկտիվ հիմք ունենալ կամ դրամաբանական դիտվեր մենք կարծում ենք կառավարությանը արժում համարում են որ իրենց նախքին պաշտպանության նախարարը եղած կամ չեղած որևէ դերակատարություն չի ունեցել եւ այդ պայմաններում նրա հերացումը որևէ ձևով այս կառավարության հաշակներ չի խախտել գներեք ինչ պիտի աներ վաղարշակարությունանը որ չի արը եւ ինչ կարող է անել արշակ կարապեթյանը դա շատ բարդ հարց է դալես որտեվ ոչ արշակ կարապեթյան ոչ վաղարշակ հարությունանը չեն կարող լուծել այն խնդիրները, որոնք այսօր դրված են զինված ուժերի առջև։ Դրանք ուղակի ունակ չեն։ Ես չեմ խոսում դեր ցանկության մասին, քաղաքական կամքի մասին կամ մնացած ուշոր գորդոների մասին։ Այդ մարտիկ ուղակի ունակ չեն։ Երկրորդը Վաղաշակ Հարությունյանի այդ պաշտոնes դուրս գալը, դրսում մնալը կամ 1 այլ պաշտոնի է նշանակվելը, դերևս դրան չի ազատել խոզնավար սոդք հատվածում ադրբեջանական ներխուժման համար Արասրակ, պետը, նախարար, պատասխանություն կտրելուց առասարակ զինված ուժերի գլխավոր штаբը, պաշտպանության նախարարը, քաղաքական իշխանությունը, անվտանգության խորհրդի քարտուղարը, քաղաքական պատասխանատվություն են կրում ադրբեջանական ներխուժման համար։ Պատասխանություն են կրում սահմանային հատվածում աննաժեշտ անվտանգային համակարգի ներդրման, եւ պատասխանություն են կրում հակազդ հակազդման գործողություն չիրականացնելու եր համար։ Դրա համար այս իրավիճակում երբ որ պաշտպանության նախարենք քննարկում, գիտեք, կներեք, բայց եթե սա մենք խոսենք մի 5-6 տարի առաջ, 10 տարի առաջ, 15 տարի առաջ, մնականաբար խորը վերլուծությունների առիթ կլիներ, թե ինչ էր հենց այս պահին պաշտպանության նախարար փոխում, բայց այս պահին ես որևէ կարևոր բան չեմ տեսնում։ Եթե անկեղծ լինենք, դա պաշտպանության նախարարի բաց թողումն է ինժեներատեխնիկական աշխատանքների բացակայությունը։ Միանուշնոք, պաշտպանության նախարարը ծիկելու խենա որոշում կայացրել է։ Պաշտոն سان նախարարը պատասխանատու է կրում այդ ուղղությամբ իրականացվող քաղաքականության համար։ Պաշտոն سان նախարարը ունի վերասխուակական ծառայություն, որը վերասխուակական ֆունկցիա է իրականացնում այդ ոլորտում իրականացվող աշխատանքները եւ այդ քաղաքականության զբողոխ գործողությունների համար։ Այսինքն սրա պատասխանատվությունը դրված է Զինվորական գլխավոր штаബി վրա, որը բանակային կորպոսների միջոցով պետք է իրականացներ այդ խնդիրը սրան մոտ պատասխանությունը կտրում պաշտպանության նախարարը երկրի պաշտպանության համար պատասխանատու անձանցից 1-ը եւ սրան մոտ պատասխանությունը կտրում քաղաքական իշխանությունը որովհետեւ բնականաբար այս իրավիճակում ավելի պատասխանատու չի կարողանալ երկրի առաջին դեմքը որը առհասարակ պատասխանատու է հայ ղեկավարթի եւ հայաստանի հանրապետության souverain տարածքի ապահովման եւ անվտանգության համար Այսինքն այս նվազագույնը 3 անձենք յուրաքանչյուրի մասով պատասխանատու է ադրբեջանական զորքերի Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվելու հետ կապված։ Թե յուրաքանչյուրի ճապոbaşıնը ո՞նց է, ինչքան է եւ այլն, դա ժամանակը դեր ցույց կտա։ Մամուլի ներկայացմամբ, ընդհանրապես Փաշինյանն էլ կառավարության նիստերում, վերջին շրջանում պարբերաբար նշում է այդ բանակում սպասվելիք բարեփոխումների, իրականացվող ծրագրերի, մամուլը գուժում է նաև կրճատումների կր, մասին։ Դուք ինչպես եք նայում այս բարեփոխող կոչվածին եւ արդյոք ելի այս տրամաբանության մեջ պիտի հարցս ուղեմ՝ ժամանակն է հիմա կրճատելու որևէ բան այնել բանակում եւ բարեփոխելու, հա, երբ որ կո սահմանին, կո տունը հրդեհվում է։ Տեսեք, դե, հան որ զինվող ուժերը նոեմբերինից հետո ունեն խիստ վերահանման արմատական փոփոխությունների կարիք, դա միանշանակ է։ Բայց տեսեք, բարեփոխում բառը Ա, մի ձևի միֆիկական բան է գործածություն է ստացել այսինքն խոսում եմ մի բանի մասին ինչի վերաբերյալ որևէ հստակ տեղեկատվություն չկա խոսվել է մի քանի ինչ-որ դետալների մասին ժամկետային ծառայությունը 6 ամսով օրնակ կրճատելու մասին խոսվել այն մասին որ պայմանագրային դիտիվը պետք է ավելացվի եւ նաեւ աշխատավարձ բարձրացվի եւ այլն Բայց ես դեռ այդտեղ ռեֆորմ չեմ տես, այսինքն զուտ աշխատավարձի բարձացումը չի կարող ռեֆորմ դիտվել։ Այս տեսանկին ժամկետային ծառայության 6 ամսով կրճատումը չի կարող ռեֆորմ, դա փոփոխություն է, բայց դա ռեֆորմ չէ, ռեֆորմի իրականում էությունը լրիվ այլ բան է։ Երկրորդը, երբ որ գիտեք, ասում ենք ռեֆորմ ենք անում, 6 ամսով կրճատում ենք։ Եթե դու ունես ծրագիր, դա նշանակում է A-ից B- կետ հասնելը։ Բայց դուք չս հրաապարակում դրա դետալները ամբողջությամբ։ Զուտ 6 ամսով կրճատումի իհարկե հասկանում որ շատ ականջա հաճո է, շատ հաճելի է այն ցնողները համար, որ տղաները վաղը 5 տարի հետո կամ 4 տարի հետո գնալու այն ճարրայության եւ առաջին հայացքից շատ նորմալ է դրանց համար ընդունելի է որ ճարրայությունը եկես տարի ելնելու։ Բայց նույն այն ցնողների համար իմ համար Ձեր համար ովքեր եւս տղաներ ունեն եւ հետագայում զինվորական ճարրայության են հուարգելու բնականաբար նրանց համար էլ չէ հարցը բացի ᱵուն իրենց worth-իների ծառայությունից ի՞նչ խնդիր է լուծվում մեր երկրի համար։ Եվ ինչ ու ենք կապահովելու մեր երկրի անվտանգությունը։ Եթե մենք ծառայությունն դարձնում ենք 1.5 տարի, ծառայությունը դարձնում ենք 1 տարի կամ 6 ամիս կամ կրճատում ենք զիված ուժերը։ Եվ ազատում ենք մենք, մենք մեր տղաներին զինվա զինված զինվ, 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 ուժերի ծառայության ուղարկելից, հարցում ենք լուծում ենք մեր նույն տղաների անվտանգության հարցը, հարցում ենք լուծում ենք մեր ընտանիքների անվտանգության հարցը։ Մենք անդադի չխոսում ենք մեր երկրի համար աճող սպառնալիքների թեման։ Մենք տեսնանք որ պատերազմը 2020-ով ճավարտվեց եւ դրանից հետո էլ ադրբեջանական ներխուժումները, ըստ համանային միջադեպեր, ըստ համանային լարվածությունները Բայց մենք չենք խոսում մարտունակության վերականոնման մասին, մենք չենք խոսում այնպիսի բանակի ստեղծման մասին, որը լուծելույ է այն ավազագույն խնդիրները, որոնք մեր երկրի առջև են։ Բայց մենք խոսում ենք ականջա հաճոք բաներից լավ իմանալով այդ հասարակական դรามատրությունները, թե ինչպես են անցալվում բանակի կրճատումը եւ այլն։ Բայց մենք գույցը ուզում ենք անվտանգություն գնել, ինչպես Եվրամիությունն է գնել ՆԱՏՕ-ից։ Ես գույցը մի փոքր, չգիտեմ, օրինակ ռուսների ներկայությունը ինչի մասին է վկայում։ Պստայեմ գիտեք, մեր մեջ կա այդ մտածողությունը, ռուս հայեր ռուսներ Արցախում են բացառվումը պատահել է, պատահած։ Ղազարստանի տարածքում ոչ մի բան էլ Ալիևը գլուխը պատին կտա կներքով։ Իրավական։ Կատրամո բան։ Իրավական առումով Ռուսաստանի ներկայությունը բխում է Հայաստանի ռուսաստանի երկու ռազմական համագործակցությանից կամ քաղաքական բարձր պայմանավորվածություններից։ Մենք չգիտենք ռուսաստան որքան ժամանակ է գտնվելու մետաժ շրջանում մենք չգիտենք թե մեր ռեգիոնում այսպես ասեմ, ուժերի հավասարակշռությունը ինչպես է փոխվելու մենք չգիտենք թե աշխարհական զարգացումները ինչ նոր ուղղություններ կամ առաջնահերթություններ են սահմանել ըստ այդմ մենք չգիտենք թե ռուսաստանի համար որքան է նպաստավոր լինելու կամ որքան է առաջնահերթ լինելու իր երկայությունը միջազգային օբաւելու համար სა ոչ թե անވަստაუცუნე რუსաստանի նկատմամբ որպես ռազմამ Quân գործընկերო, այլ զոտ ունի օբյեկտիվ դրամաբანական բաղומներ, որովհետև առաջին հայացքից կարող է թվալ, որ რუსաստանը միայն լავუცյան կարգով է, Հայաստանում կա կամ օգնության կարգով է, Հայաստանում կա հասկանալի է, չէ՞, որ ու რუსաստանը ունի իր այս ռեգիոնում իր շահերը եւ իր ներկայությունը նաեւ բխում է իր քաղաքական առաքինություններից։ Եվ այս տեսանջունից որևէ մեկը, ասենք, թե 5 տարի հետո, 15 տարի հետո, 20 տարի հետո, որտեղ էլ լինել Ռուսաստանը, ինչ չէ պահանջել ունի նա Արցախն այն շահը, եւ արцок նա աննաժեշտ է համարելու իր տեղակայման կամ ներկայության ապավումը մեր տարածաշրջանում։ Եվ հիմա այսօր, երբ որ մենք խոսում ենք այս մասին, որ դրա մասին խոսում են նաեւ Արցախի տարբեր գործիչներ, որ, տեսեք, Ռուսաստանը Արցախում է, այս պայն անվտանգության ապաված է եւ այլն, սա շատերի մոտ այսպես ասեմ կարծիք է ձեզ օգնի որ մենք կարող ենք գիտեք զինված ուժերի վրա գումարներ չդնել։ Դա ուղղել սոցիալական տեսական ծրագրերի եւ հավատացեք որ այդ ժամանակահատվածում դա կարող է ավելի մեծ էֆեկտ առաջացնել։ Էդպես էլ անում է իշխանությունը։ Այո։ Քան նկատել է, այսինքն այն մարդիկ, ովքեր առաջնորդում են ստամոքսային գաղափարախոսությամբ, այսինքն հենց հենց ամալ կարևորը այսօրվա իր գերբանի պատրաստությունը։ Բնականաբար ոչ մայեն մասնակել ամբողջական բանկի կրճատման կարող է։ Բայց ինչի՞ տամոքս։ Աხեր մարդն ասում է Ռուսըստեղ է 5 տարով, այստեղ շատ լավ, 5 տարիկ ապրենք, հետո կգնա ուրիշ տեր կփնտրենք, ինչ ված վանկա սրանի մեջ։ Չեն կարողանում ապավենք մեր առուտակը։ Ես իհարկե հասկանում եմ ձեր հարցադրումը ու դրա որոշակի հարազնահատկությունները, բայց իհարկե մենք մարդկանց պետք է բացադրենք։ Պացիֆիզմը հաղթեց ընդրյունների մի մոռացություն։ Համաձայն են մեզ դրա այդ, դա քննարկման ենթակա չէ, բայց մենք ցույց ենք այլի ելք, կան մարդկանց հետ ավելի ճիշտ աշխատելու ճանապարհներ գտնելու։ Դա վերաբերում է քաղաքական ուժերին, դա վերաբերում է փորձագետներին, դա վերաբերում է դրատական միջոցներին, դա վերաբերում է բոլոր այն անձանց, ովքեր հասարակության մեջ ունեն որոշակի ճշեր եւ դիտակցում են խորությամբ այն բոլոր սպառնիկները որոնք կան իրականում են կարող են 2-3 տարի թվացյալ լավ ապրել եթե այդ կրճատումերը գնան այդ գումարները օրինակ падկերացեն ռազմական բյուջեն, որը 400-500 միլիոն դոլարը կրճատվի օրինակ 250 միլիոնը ու դա ուղղվի օրինակ կենսաթոշակների առումերի, օրինակ այդ գումարների բարձրացմանը։ Ո՞վ կան են տատիներն ու բափիները։ Սոցիալական տարբեր աջակցման ծրագրերի մեծ աստամնա, այսինքն մեծ առումով տարածվում 800-900 հազար մարդու վրա դա նաև տնտեսական ակտիվություն է, բան եւ այլն եւ այլն։ Այսինքն թվացալ ինչ որ ակտիվություն է, տնտեսական աշխուժություն եւ այլն։ Բայց իրականում անվտանգությունն է, որը մեզ বেরում է եւ զարգացում, եւ բարեկեցություն, եւ իհարկե անզնայնի նաև առանցություն։ Մամուլը մի բան էլ էր գրել, չգիտեմ որքանով adata ճիշտ, որ գշն միանում ապնային, այդպես բանկ կա լսելեք։ Տեղը չեմ, եղակ չեմ, այն ժամանակ երբ որ եղել է բաժանումը, գլխավոր штаبيه պաշտպանության նախարարը դա թե չեմ սխալվում նատոհետ որոշակի մոդելային նաև քննարկումների արդյունք է ելել եւ նպատակը եղել այդ երկու կառույցների միմյանց մի հավասարակշռությունը իհարկե յենթակայության առումով զինվոր գլխավոր շտաբը դա ենթակում է պաշտպանության նախարարին բայց ֆունկցիոնալ առումով որոշակի հավասարակշռման մեխանիզմներ են ներդրվել այս տեսանկյունից կարելի է արդյոք քննարկել հասկանալ նպատակահարมารությունը, բայց կարկնում եմ, քանի այդ փոփոխությունները դետալային են ներկայացրած, հիմնավորումները որով է ձևով ներկայացված չեն, այս բանը ճիշտ չեմ համարում, շատ ավելի խորը գնահատականներ հնչեցնել։ Շատ լավ, սաուն եկանք արդեն հայաստանի ցահմանային զարգացումներ, որտեղ չգիտեմ, բայց իրադարձություններ են, որոնց շատ հետաքրի զուգադիպությամբ տրանսպորտանական շղթան են իրենց մեջ պարունակում, Շառլ Միշելը գալիս է Հայաստան, Եվրոպական խորհրդի նախագահը։ Բրիֆինգի ժամանակ Փաշինյանը գանգատվում է, ողոգում է, որ հեսա Ալիևը Բաքվում նրա է սկսելու Ա, Հայաստանի հետ առաջխում նաև այթվում նաև Արցախում։ Եվրոպացիք մեծ մեծ գումար են տալիս, որ առաջին 5 տարիները զարգանանք, խոստանում, դա ասենց ասենք ճիշտ է։ Հաջորդ օրը մի անգամից Ալիևը սկսում է երեք ուղությամբ միաժամանակ գուտ տեղ եւ երասխ կրակել, ապա ննցածածվում Փաշինյանը Փաշինյանի կանխատեսումը իրականանում է։ Եվ դրան զուգահեռ մենք սկսում ենք քննարկել միայն երասխը, որանալով Սյունիքի ու Գեղարքունիքի մասին թեթև մորանալով։ Այ ո՞նց էք նայում, վերելցաբանը ո՞նց է նայում ռազմական փորձագետը ո՞նց է նայում այս ամենին։ Տեսեք, մի քանի մտավախություններ ունեմ այս թեմայի հետ կապված։ Առաջինը հետեւյալն է, տպավորությունն այն որ Նիկոլ Փաշնյանը փորձում է աշխատել իր այն թեզը, ինչը նոյեմբերի 9-ից հետո աշխատել է, որ եթե մենք չզիջենք այս տարածքները, կարող է պատերազմ դնելը։ Հիմա խնդիրը ոչ թե այն բուն տարածքների զիջման մասին է, այլ նաև քաղաքական գործընթացում զիջումների գնալու մասին է։ Օրինակ Միջանցկի հնարավորության անձեռում։ Հա։ Օրինակ նոյեմբերի 9-ի այդ փաստի շրջանակներում Արցախի հարցից նաև իրավական առումով հրաժարվել, այսինքն քաղաքական առումով ասի իշխանությունը արդեն իսկ ցзерկի լավացելը Արցախից կարող է լինել դրա իրավական ամրագրումը եւ այլն։ Հիմա սա հիմքում հետեւյալն է։ Այս իշխանության մտեցումերում առաջին խայլը լինում է ֆախի պատերազմի վտանգի ուրջացված նաեւ տարածումը։ Երկրորդը արդեն այդ զիջումները գնալը, որովհետև հիմնավորումը միշտ էլ կա, եթե մենք այդ պահին չանենք պատրիասկներ եւ ցավոք հասարակության մի մեծ զանգված գոնե հետ պատրիազմյան փողում, ընդթանում է։ Այսինքն որ նրա համար ընկալելի է բոլոր այն հայտարությունները, որոնց ընդհادرում են, են կորուստներ, միայն թե պատրիազմը չսկսի սկզբունքով։ Հիմա, քանի որ Նիկոլ Փաշինյանը քինոխային աշխատող գործիչներից է եւ դա նա ուժեղ կողմ է այս մեկնը։ նա, նա հասկանալով հանրության կամ հանրության մի մեծ մասի դรามատրությունները օգտագործում է դա եւ քաղաքական գործընթացում իր ապիկարությունը, ի՛ց ցախողումները, ի՛ց տապալումները փորձում է ներկայացնել այդ հիմքով։ Խնդիրը դա է։ Միวรรքյան հատուկ ժողովրդին վախեցնում է պատերազմի վտանգով, որպեսզի գնա զիջումների դեպա։ Իմա տեսեք, երբ որ Նիկոլ Փաշյանեն պատրաստվեց մեկ вахը հաշկացանք, բան այնտեղից ո՞նց են վախացնում, ատուկ پاسերով ա՞ դու հաշկանում։ Դե տեսեք, օրինակը ներկայացնեմ։ Նոեմբերի 9-ից երկու-մեկ ամիս հետո, երբ որ Նիկոլ Փաշյանեն հարցացին, թե դուք ինչի հանձնեցիք, անդիմությունն է ապնդում, օրինակ Կովսականի կամ Սանասարի, այսինքն նախքին Զանգելյան եւ Խոբատլուի այն հատվածները, որոնք նոեմբերի 9-ի դրությամբ մեր վերահսկողության տակ էին եը եւ համանվաշի նոեմբերինի փաստաթղթով շատ բարձ բա դած խանած ինքը եւ հետագայում նա թիմակիցները որ եթե մենք դա չտանենք վտանգար որ պատրիազմունը կվերսկսվեր այսինքն նա չի ասում որ դա բխում է իր այս հայտարարությունից սա բխում է օրինակ չգիտեմ ես ինչ փաստաթղթից նա ասում է որ եթե մենք դա չտանենք պատրիազմունը կսկսի նույն ձևի հադուցի շրջանի հին թաղեր, խծաբերջյուղերը եւ այլն նույն սկզբունքով այդ տարածքն եւս հանձնուեցին Ադրբեջանին։ Հիմա այդ փաստարկը ինչը ներկայացեց Նիկոլ Փաշինյանը մարս 6։ Դա ցույց տվեց, ոչ միայն հետպատրիազմյան խորհուրդ, դա ցույց տվեց նաև ընդրական գործընթացները։ Եվ այս իրավիճակում ունի նման խնդիր Նիկոլ Փաշինյանը զիջումների գնալու։ Իհարկե չունի։ Որտեւ նա արել է շատ ավելի մեծ, քան կարող է անել օրնակ առաջիկայում այսինքն առաջ կա փաստաթղթերոն որը կարող են հայերավացնել եւ ցավալիորեն նիկոլ Փաշյանն այս ամդրությանը հմ ստացավ մանդատ ոչ թե խաղաղություն վերելու այլ ընդհանրակ ստացավ մանդատ նոր ձիճունների գնալու նոր կորիզների դա ձեր տեսակետն է բայց մարտիկ ընտրելն է որ պսի խաղաղության դարաշրջան ոչինչ պես ինքն է ասում գիտե անարժանապատիվ անարժանապատիվ խաղաղությունը Երբեք չի կարող քեզ երկրաժանկետ բարելացնել։ Բայց նա պատի վարժանապատիվ բառը ընդհանրապես այսօրվա Հայաստանում ինձ թվում է այնքան տասներորդական բառ է։ Մենք հասարակության մեջ ունենք դիտակից մարդիկ, որոնց համար շատ կարևոր է, թե մենք ինչ պայմաններում են գնում խաղուցան, որովհետև խնդիրը ոչ թե բնորոշումն ական vorakումներն է, այլ դրանում ունենք ինչ չեն դերում, այլ այն, որ Օրջ, ոչ ոչ առժանապատիվ խաղաղությունն ինքը չի կարող երկրին երկարատև քայնություն կամ անվտանգություն բերել։ Այսինքն խնդիրը ոչ թե փาทետավորում հատ է, թե մենք ո՞նց ենք ներկայացնում այն տապալումը, որ այս իշխանությունն է բերել երկրի գողին, այլ այն, որ այդպիսի խաղաղությունը թվացել խաղաղության ընդհանրը եւ երկաժամկետ կդրվածքով չի կարող քայնություն կամ անվտանգություն բերել։ Այս խաղաղությունն էլ չի էステության, հիմա ո՞ր հայաստանի ուղղությունն է խաղաղը որով է դեղել խաղ չէ, իսկ ո՞վ է պնդում որ խաղ է։ Խաղը միայն Պնդում են իշխանությունները այնэл միջև վերջին մի քանի օրերը, երբ Նիկոլ Փաշյանը ինքը սկսեց հայտարարել որ գիտենք Բաքվի հավանականություն կա։ Երկրորդը, կրակոսներ միշտ կան։ Մի քիչ շատ, մի քիչ քիչ, ծավալային արում է։ Դրանց հակազման համար լինում են հրամաններ, արձագանք էլ, չարձագանք էի եւ այլն։ Այսինքան կամ իրավիճակ, երբ որ եթե դու խնդիր ունես, իրավիճակը ուջացնելու երբ որ դու իրավիճակ նպատակ ունես այդ սામանային փոխհրաձգությունը կամ հրաձգության այսպես ասեմ ձայնը մի քիչ բարձրացնելու դու ունես նվազագույն գործիքներ, որոնք կարող ես անել այսինքն a մեկին երեք տարբերակով օրինակ ապահովում ես հա կազմում բարբերական դալես աշտական հաղորդակցությունը որ Ադրբեջանը խախտել է եւ մի անգամ էլս քնքերը տապահոված է։ Մի օրինակ եմ ասեմ, օրինակ այս ընթացքում եղել է, որ լագովները գնացել են կոնկրետ համայնք, այդ համայնքի ղեկավարն ասել է, է կայայ, որ գիտակ 3 դիշեր կրակոցներ toHave։ Բայց դա ոչ 3, ոչ դրա հաջորդ օրը, ոչ էլ դրանից 2-3 օր հետո պաշտական հաղորդագրությունը որով է ձեզ չի արձանագրել։ Այն ինչի է, պաշտոնական հաղորդագրությունը տորպեդա հարում էր ամեն օր, երասք, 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 բայց կուր ուտուղ տեղ տեղյուրի իմաստի ինչ էր խոսում։ Դե դրված քնքերից է կախված մեկ։ Երկրորդ Կողոնը Հայաստանը երկրորդը պաշտպանական գերատեսչության հաղորդակցման միջոցները զրոյական արժեք ունեն։ Նրանք հանրության հետ որևէ նորմալ հաղորդակցություն չեն ապահովում եւ պետք չէ նաեւ նրանց այդ գործելաուճում ինչ որ լուրջ դրամաբանական քայլեր կդնել։ Սա մեկ։ Երկրորդ կարևոր հանգամանքը ինչ է Ադրբեջանի կողմից է առաջնահերթ։ Ինչ խնդիր է լուծում Ադրբեջանը։ Ընթանոր արмам թե երեսը երեսը ընթանոր արмам ունի երկու խնդիր Առաջինը իր համար ստեղծել ազեցության լծակներ Հայաստանի նկատմամբ Դա առաջին փուլում եղավ գորից կապան ճանապարհած ճանապարհային ուղղ ու ուղ վերահսկողությամբ Երկրորդ ու փուլում դարտա այդվեց սոդք խոզնավար հատվածում ներխուժում և տարբեր կարևորագույն կետերում դիրքավորում ծևլճի հատված որպես ջրային աշար իշխանասարի հատվածում որպես Ա, սիսյան գորեսչանապարի ամնան մոտ բարձունքներից մեګه գտնվող եւ գիրիշխող դիրք ունեցող հատված երրորդ փուլի երասխավանը հաշվառելով Երևանը վայոզորյան Սյունիքին կապող այդ քարանձային մայրուղին այսինքն սա հնարավորություն է նվազագույն ադրբեջանի համար ցանկացած գործընթացում որը միջակա Հայաստան եւ Ադրբեջան ունենալ մեկնարկում միանգամից այնպեսի արաբելություններ, ինչը գործընթացում քաղական դիվանագիտական առումով նրան կտա լուրջ դիրքային, այսպես ասեմ, բարենպաստ պայմաններ։ Այս կնստեության երեք ուղություն, եթե ճիշտ ասենք, ճանապարհ Ալիևը հասկում է այս բանը։ Այո, կարող է ավելանալ նաև հետագայում 4-ը, չեմ ուզում ասել կոնկրետ, որ ուղղությունը, որ չդիտվի, որ ես ինչ-որ կամ հուշում եմ անում կամ շատ վատատեսական ճարակուշակ բաներ եմ հնչեցնում։ Ես կօգնեմ ի ձեզ, բայց ես չեմ ասում։ Ահա։ Վերջը։ Ցավալիորեն այս իշխանության բարակայում դա որևէ ձեւի նույնիսկ տեսական։ Մի արցել։ Կներեք, եւ երրորդ հանգամանքը այստեղ Ադրբեջանը դիրքային առումով հայստանեկատ համ հայաստանի տարբեր հարաբերակցայակատ դիրքային առավելության ապահով ապահովելով, ապահովելով իր համար հետագա տարիների համար կարող է նաև պայմաններ ապահովել հնարավոր ռազմական գործողությունների ժամանակ էֆեկտիվ մարտ վարելու եւ պատերազմի արդյունքը իր օգուտ իրեն ապահովելու իսկապես ռեալ է համարում հնարավոր նոր պատերազմը արդեն հայաստանի տարածքում մեկ եւ երկրորդ հասանելի հայտարարությունը բլեֆ է թե ոչ Լայնամասշտաբ ռազմական գործողությունների վտանգ այս պահին չի։ Նշեցենք հայտարությունը, որ ասել է Ադրբեջանի Բանաքին՝ պատրաստ լինել բոլոր պատերազմը։ Դա ավելի շատ բխում է սոմանային իրավիճակից, եւ հասարակավայթ հայտարությունը նպատակ ուներ ցույց տալու, որ իրենք վճռական են եւ ցանկացած սփայն միջևեր շփոթ դրանց ճնշելու եւ հասնելու իրենց խնդրի կատարմանը։ Դա բնականաբար պաշտոնանախարարը պետք է նմալա դիպայտության հնչեցնել դա նաեւ begun էր իրավիճակից եւ ի տարբերություն Հայաստանի պաշտպանության նախարարի, ով այդպես էլ լրագողների հետ հանդիպելու պատիվ ճունեցավ, Ադրբեջան պաշտպանության նախարարը ցավալուրեն շատ ավելի ակտիվ է նաեւ հասարակությանը փոխանցվող նաեւ ինֆորմացիայով, քան Հայաստանի ողragայում Բայց դա քննի է լայնամասշտաբ ռազմական գործողություն, ոչ թե այսօրվա մասենք այս մենք խոսում։ Մենք խոսում ենք ապակայի մասին, այն ապակայի, որը Իսկանությունը խոստացել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Ցավալիորեն կա միջնաժամկետ կամ երկարաժամկետ եկա կա դարձակով դրա հավանականությունը փոքր չէ։ Դա կախված է բազմաթիվ գործոններից։ Բայց եթե որ մենք խոսում ենք ապերազ մի հավանական մասեն, մենք պետք է դիտարկումա մեջտուցնենք, ոչ թե 1 շփաթ հետո, 1 ամիս ամի հետո ցորցողությունը, 1 պարտավոր ընկայուն թնու դիտակման վերել, մի քան այն տարվա կդրվածքով։ Այս պահին կերկնում եմ կարճաժամկետ կդրվածքով։ Ես լայնամասշտաբ ռազմական գործողությունների վտանգ չեմ տեսնում, չնայած չեմ բացառում ոկալ բախումները համայն տարբեր ուղցներով, բայց միջնաժամկետ երկարաժամկետ կդրվածքով դրանք կարող են շատ ռեալ լինել։ Հաջորդ պատերազմին մարտիկ պատրաստումն ավելի բարելավում են իրենց դիրքերը։ Ճիշտ է, Ադրբեջանը։ Միանոշanak Ադրբեջանն է։ Իսկ այդ հաջորդը չգիտես երբ կլինի։ Ադրբեջանը այս պահին հիմքեր է ստեղծում դիվանագիտական, քաղաքական, ռազմական, տնտեսական ղերակայություն ապահովելու համար։ Նրանք այլերը մի քանի կոմբինացիան խաղեր են, որոնց ունեն տարբեր թիրախներ։ Այս իրավիճակում Հայաստանը արդեն megenարկում, megenարկը նկատում եմ հետ նոեմբերյան ժամանակահատվածը։ Մmegenարկում արդեն դաբալվելը։ Դա ճշտված դրա արդյունքը մայիսի 12-ի ադրբեջանական ներխուժումն էր ինչը ճշտված որ Հայաստանը ողջաշեն ունի իր սահմանների նվազագույն խնդիրները Տեսեք դուք ադրբեջանական մի քանի կոմպոնենտ վկայակոչեցիք եւ ուղությունները դիվանագիտական արտաքին ներքին ռազմական պատրաստվում են հաջորդ պատերազմին մի քանի հարց են լույս ավել ինստիտուցիան ինքեն են հելադրում Հայաստանի ներքին կյանքը որովհետեւ նույն Հայաստանի ներքին կյանքում Արցախի մասին արդեն չեն խոսում մենք սկսել ենք ճշտմանել երասխը անկարծես դիագամեր քվել են կարցախի այսօր վարքավիճակի հետ եւ սա առանձին թեմա է հիմա այս ամենի համատեքստում ասացեք խնդրեմ ավարտում ենք հա 1-2 րոպե ինչ է անում պաշտոնական Երևանը վերընտրված իշխանությունը Փաշինյանը ինչ է անում ոչ հակազդելու թե Փաշինյանը մի спаսվում որ ինչի է спаսվում ոչինչ չի արվում տեսեք ասենքա նորմալ է որ հայաստանը երկու դեր գոտարերկա է ексպերտները ասում են որ սա ագրեսիա է սա ներխուժում է ինքնիշխանության Հայաստանը ամիս ու կեսա իսկ հայաստանը այդ մասին չի ասում Հայաստանը մեկ ու կես ամիս չուներ պաշտպանության նախարար ճուներ տեղականներ Հայաստանը ունի պաշտպանության նախարարություն բայց ճուներ պաշտպանության նախարար այսինքն որ ֆորմալ զբաղեցումով ավագաշակ հարությունն է դա պաշտպանության նախարարի ոչ դիրք է ոչ զբաղեցում է նայ ովքեր են զինված ուժերի գլխավոր штаբում այ այ մարդկանցում իշխանությունը ստորած էս մի քանի անգամ, 1 անգամ, 2 անգամ, 3 անգամ վերեց ասած, դե քաղաքն էդ գլուխն էդ հավաքել, գլուխն էդ կախ ծեր կորձերն արեք։ Այդ մարդիկ են ովքեր քաղաքական, ներքաղաքական առումով ծառայություն են մատուցել այս իշխանության, այսինքն անվտանգության համակարգում այն դերակատարները, որոնք қан որոնց մի մասը էդ կապված մենք խոսեցինք։ Դրանք մարդիկ, մարդիկ չեն ովքեր կարող են խնդիր լուծել։ Դրանք մարդիկ չեն ովքեր ամենաարժանիներն են այդ պաշտոնում կամ այդ դիրքում լինել։ Դրանք մարդիկ են ովքեր նեղ անձնական ծառայություններ մատուցել այս իշխանություններին։ Եվ այս իշխանության համար գլխավոր խնդիրը ոչ թե յեգրի անվտանգությունն է, այլ իրենց յենթակա, իրենց քմաաճույքները կատարող պաշտոնյաներին տարբեր դիրքերում տեղակայելն է։ Եվ արդյունքն էլ այս է, ինչ որ մենք ունենք։ Չէ, բայց կները κιվերչո երասխի ուղիությամ քրակում են, մենք էլ ենք առնջի եղել։ Մեք գիտեք պաշտպանության նախարարության։ Գիտի՞ք մեկը հրաման տալիս է։ Պաշտպանության նախարարության այդ հայտարությունը, ախրես չեմ ուզում շատ վիրավորը լեզվական։ Չէ, այդ շղթայով Բարսանը։ Չէ, շղթան մի կողմ դրեք։ Ախր այդ նույն պաշտպանության նախարարը մայիսի 12-ին տարածքա, չէ՞, հանձնել Ադրբեջանի նույն սոդի խորանար։ Ինչի՞ աշնակում մենք ոչ մի թիզ հող դե, ոչ մի թիզ հողեր միամեսը առանց այս ամenchը չտեղ ունեցել։ Հիմա էս ու՞մ է կապուշի տեղ դրել ընդսեր վիճակը նայեք դուք ես նայեք մա տեսեք ձեր մասին ինչ են խոսում արդեն եկել է քննիք կատարելու գեներալ գեներալիուսադիներ են գրում բայց հենց դեր պահվածքը նայեք այսինքն պաշտոնական նախարարության գխովշտաբի հայտարարությունները չեն կարող որևէ ձևով բավարարել մեր հանրությանը որովհետև հասարակությունը իվերշոթ է տեսնում է կամ զգում է այն ինչ որ կա իսկ իրականում Ну այնտեղ գյուղը, ցեր նշած Ղեաղարկունիքի գույթի կամ Վարթենեսի հատվածի այդ բնակավայրը, տեստուեն այնի շուտ կա։ Հիմա թող պաշտպանցը նախարարը գնա համոզի ասի, որ ոչ մի դից հող։ Գով 3.5 կիլոմետր ներխուժած դեպի մեր տարածք, ինչը խոստովանում էր նաև իրենց ռեկավարը։ Իրականությունը այնի շումեր աշկերտի առաջ է։ Ադրբեջանցի քարտեզըլ ենքս տվել ներխուժման սուց են տվել, արել են, ասում են լավ են կարել։ Դա ուղիղ Երևի բութերի համար ովքեր չեն հավատում։ Դե իրավիճակն այն է, հիմա աթո այն ինչ ուզում են հայտարարել։ Մենք փաստացի տեսնում ենք, չէ՞ ինչա կատարում։ Մենք չենք խոսում տեսական բեկտաների մաս։ Իրեւնի Փաշինյան է, որտեղ կա Փաշինյան, կա իշխանություն, չկա Փաշինյան, չկա իշխանություն։ Փաշինյանը համարում է, որ ստացել է ստացել է մանդատ քնիների լուսման համար, այդ քնիները լուսումը մեզ ժողովրդի համար ընդհատում են կորուստներ հանդвороմ Փաշինյանի մոսկվա կատարած այցի ժամանակ նաև որոշակի ցավոտ դուցումերի մասին ակնարկեց Ռուսաստանի նախագահը ցավը որտեղ է տա որ որ առաջիկայում զգայում շատ սուր որոշումներ են կայացվելó եւ այլն այսինքն այն ինչի մասի մենք խոսում ենք մենք չենք խոսում որպես ինչ-որ վերելյուցիան արցունք մենք խոսում ենք փաստած ինչ փաստ կասում ենք ահա փաստը ահա մյուս փաստը ահա էսի արտածոլումը Լավ, ինձ սպասելի վերջով էս դարի իրականության մեջ։ Ինչ էք։ Սահմանային առումով, տարածքային առումով, զիջումների առումով։ Գնալ եք, ես չեմ տեսնում որևէ քայլ։ 9 ամիս է զիջումից են խոսում։ Որը ուղղված է մեր արժանապատվության վերականգնմանը, որը ուղղված է մեր բանակի մարդունակության վերականգնմանը, որը ուղղված է մեր պետականի սոմաների, անձեռնմխելիության, ապահովմանը կաներեք, բայց ես չեմ տեսնում այդ քայլը։ Եթե դուք տեսնում եք ան որևէ մեկը տեսնում է, ո՞ւր ասի որ գիտեք այսպեսի քայլը դերվում։ Ի՞նչ կարող որևէ մեկը ինձ համոզել, որ այդ ուղղությամ որևէ լուրջ իրականացող քայլ կա? Ի՞նչ կարող է այդ քայլը։ Դուք չեք տեսնում, որովհետեւ դուք հորը տեսեք 700.000 մարդ տեսել է, ընդրել է, ապա կան ի տարբերություն շատ շատերիս։ Ողի տեսանելի է եղը կան համարենք այդպես, եթե խոսը գնում է մեր քաղաքացիների մասին, ես չեմ ուզում որևէ սուր արտահայտության հնչեցնել, հնչեցնել նաև նրանց կատարած ընդրկան առաջ։ Այս համարում ենք այս փուլում արդեն ասացի թե որ խմբերը, ինչ անելek ունեն մարդկանց այդ աշխատելու եւ իրականության դաշտ վերելու համար։ Երաշխում քրքերը կթեժանան կամ նոր օջախ կբացվի, թե չեմ باحարում, բայց չեմ կարծում, որ դա մասշտաբային բնույթ կստանա։ Այսինքն parbērabar sense որոշակի բարբերականությամբ, սահմանի տարբեր հատվածներով, սահմանի տարբեր հատվածներով մենք ունալու ենք։ Խնդիրը ոչ թե ցողունցյան ստուգումը լինելու, այլ տարբեր քաղաքական գործընթացներում հայաստանակազմում տոտալ ճնշումների բանացնումը։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Շենակետ վերելուցական կենտրոնի ղեկավար Տիգրան Աբրահամյանն էր այսօր мэյորը։ Խնդրոր առ առ կան Հայաստանի անվտանգային միջավայրը եւ հայաստանի ցամաններին, դրանից ներս եւ դուրս տեղի ունեցող զարգացումները։ Շնորհակալություն ուշադրության համար։